անսաղ լցման։ Լավ, ոչինչ, բոլորը լցման։ Կասեք ձեր գնահատականը Երևան ընտրությունների վերաբերյալ։ Լավ, բոլորի շնորհավորում եմ այդ պատմական օրվա արդիվ։ Շատ նորմալ, շատ հանգիստ, խախան, շատ լավ անցավ։ Ամեն մարդ, ամեն ոք իր սրտի խոսքը ասաց, իր մտածելակերպը ասաց։ Պարոն Սարյան, բայց ասում են, բան 5 միլիոնը կեղծված է եղել։ Ես որտեղ ընտրել եմ, ընդեղ արդարալ եմ, մնացած տեղը ես գիտեմ, հետի արդեն Նասրա Դամուշ եմ, ոչ էլ, ես որտեղ ընտրել եմ, ընդեղ նարմալ, ես միածին սաղ գիտեմ, լսել եմ իր նորմալ այլ եմ, ես մնացած տեղը ես էր ակեմ։ Ինչ? Սենդրիչ ինչ աղջի ջան։ Դե ես սաղա մարդ է, սովա ծզի տվերեն։ Ես լրագրող եմ, ես սենդրիչ։ Ինչ կա, բունի չեն լրագրողը սենդրիչ կամ հաշչուտը։ Արանգել է, բայց սենդրիչները շտաբում էին բաժանվում, դրա դիմացել է ժանվում։ Ես ոչ շտաբում եմ եղե, ոնչ էր շտաբներում սենդրիչ եմ տեսել, եթե ձեզի տվեր են տեսերեք, կերիրեք հալալ լինի։ Հալալ լինի ձեզ, եթե սենդրիչ է, կերիրեք հալալ լինի ձեզ։